Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ երեկ ժամը 22:10-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափեր ազգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղղությամբ պատասխան գործողություններով հակառակորդի կրակը լրացվել է, հայկական կողմից կորուստներ չկան։ Վարչապետ Փաշինյանը ընդունել է Ֆրանսիայի նախագահի գրասենյակի խորհրդական Իզաբել Դյումոնին և ՀՀԿ Մինսկի խմբի Ֆրանսիայի համանախագահ Բրիս Ռոկֆոին։ Վարչապետը կարևորել է Ֆրանսիայի դերը որպես ՀՀԿ Մինսկի խմբի համանախագահ պետություն։ Մտքեր են փոխանակվել Պրահայում կայացած քառակողմ հանդիպման արդյունքների շուրջ, կարևորվել է ՄԱԿ-ի կանոնադրության և Ալմաաթայի հռչակագրի հիման վրա Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մշակման, ինչպես նաև սահմանազատման աշխատանքների իրականացման ու հայ-ադրբեջանական սահմանին Եվրամիության քաղաքացիական առաքելության գործնեության ապահովումը։ Հանրադարձ է կատարվել Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության և իրավունքների պաշտպանությանը Ստեփանակերտի և Բաքվի միջև քննարկումների համար միջազգային մեխանիզմի ստեղծմանը, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի ապահովմանը վերաբերող հարցերի։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ևս ընդունել է Ֆրանսիայի նախագահի գրասենյակի խորհրդական Իզաբել Դյումոնին ներկայացրել Ադրբեջանում ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը։ Դյումոնը վերահաստատել է ֆրանսիական կողմի դիրքորոշումը, ըստ որի ադրբեջանական զինված ուժերը պետք է դուրս բերվեն Հայաստանի ինքնիշխան տարածքից, իսկ խնդիրները պետք է լուծվեն բացառապես խաղաղ ճանապարհով։ Քննարկվել են նաև պաշտպանական ոլորտում հայ-ֆրանսիական համագործակցությանը, մասնավորապես սեպտեմբերի 27-ին Հայաստանի պաշտպանության նախարարի Ֆրանսիա կատարած այդ ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների իրականացմանը առնչվող հարցեր։ Հոկտեմբերի 12-ից 14-ը Հայաստանի արտաքին գործերի նախարար Միրզոյանը աշխատանքային այցով կլինի Ղազախստանի մայրաքաղաք Աստանայում, մասնակցելու ԱՊՀ արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստին։ Արտաքին գործերի նախարարությունից հայտնել են, որ այցի շրջանակներում ռուսական կողմի նախաձեռնությամբ հոկտեմբերի 14-ին նախատեսված է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների հանդիպում։ Հայաստանի արտգործնախարարությունը արձագանքել է նաև Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուի հայտարարությանը, թե Հայաստանն ու Ադրբեջանը համաձայնության են եկել խաղաղության պայմանագրի հիմնական սկզբունքների շուրջ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Հունանյանը Արմեն Պրեսին հայտնել է, որ Ադրբեջանի հետ բանակցությունները շարունակվում են և Պրահայի հանդիպումից հետո տարածված հայտարարությունից հետո այս առումով որևէ զարգացում չկա։ Ադրբեջանի հետ բանակցությունները շարունակվում են և Պրահայի հանդիպումից հետո տարածված հայտարարությունից հետո այս առումով որևէ զարգացում չկա։ Նոր զարգացումների դեպքում, ինչպես և նախկինում, հանրությանը պատշաճ կերպով տեղյակ կպահենք։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Թվիտերյան իր էջում գրառում է արել, անդրադառնալով Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած հեռախոսազրույցին։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ զրույցում ողջունել է Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության բանակցություններում առաջընթացը։ Բանակցությունների միջոցով կնքված համաձայնագիրը տևական խաղաղության միակ ճանապարհն է, գրել է նա։ Բլինքենը զրուցել է նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ, պետքարտուղարը ողջունել է հոկտեմբերի 4-ին Ադրբեջանի կողմից 17 ռազմագերիների ազատ արձակում և կոչ արել Ալիևին շարունակել աջակցել խաղաղ գործընթացին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը կրկնել է Միացյալ Նահանգների աջակցությունը ներառյալ սահմանների հստակ սահմանազատման, տրանսպորտային կապերի անհայտ կորածների որոնման և նույնականացման, ռազմագերիների վերադարձի և այլ հարցերում։ Նա ընդգծել է նաև Լեռնային Ղարաբաղի բնակիչների իրավունքների և երաշխիքների վերաբերյալ քննարկումների կարևորությունը։ Միաժամանակ անհրաժեշտ է համարել, որ երկու կողմերը պահպանեն հրադադարի ռեժիմը և կենտրոնանան բանակցված համաձայնագրերի վրա, որպես կայուն խաղաղության միակ ճանապարհ։
Եվրամիության արտաքին գործերի եւ համութանցական քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը հետա հերախոսազրույց է ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ, քննարկվել են Պրահայում կայացած քառակողմ հանդիպման արդյունքները, ինչպես նաեւ տարածաշրջանում տիրող իրավիճակը։ Բորելը Բայրամովին տեղեկացրել է Եվրոպական միության առաքելության նախապատրաստման մասին, նա բարձր է գնահատել Պրահայում տեղի ունեցած հանդիպման արդյունքները։ Երեք Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչեն ամակով դիմել է Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովին։ Գլխավոր քարտուղարը հստակ եւ մանրամասն տեղեկատվություն է հայցում Ադրբեջանի արտգործնախարարությունից մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայի 2-րդ եւ 3-րդ հոդվածների հնարավոր խախտումների վերաբերյալ, հիմնվելով հայ ռազմագերիների արտադատական սպանությունների տեսագրության փաստի վրա։ Գլխավոր քարտուղարը նշում է, որ մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով նախատեսված մանդատի շրջանակներում Եվրոպայի խորհրդը հետևողական է լինելու այս հարցում կազմակերպության չափանիշները լիովին ապահովելու նպատակով։ Ստրասբուրգում ընթանում է Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի աշնանային նստաշրջանը։ Երեք աշխատանքային առաջնորը հանրադարձ է կատարվել նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև ռազմական գործողություններին։ ԵԽԽՎ պատվիրակություններից շատերը դատապարտել են Ադրբեջանին Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժելու վայրագություններ և հանցագործություններ գործելու համար։ Պատվիրակները նաև հայտարարել են, որ Ադրբեջանը անպայման պետք է իր զորքերը դուրս բերի Հայաստանի ինքնիշխան տարածքից և ազատ արձակի հայ ռազմագերիներին։ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովում Հայաստանի պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը ևս ելույթ է ունեցել։ Իմ ժողովրդավար երկիրը վերջերս հարցակման է ենթարկվել իր ավտորիտար հարևանի կողմից։ Ադրբեջանի հարցակման պատճառով շատ քաղաքացիներ են զոհվել, բնակավայրեր գնդակոծվել, քաղաքացիական ենթակառուցվածքներ են վնասվել։ Ինչու դա տեղի ունեցավ։ Դա տեղի ունեցավ, քանի որ ագրեսորը նախկինում չդատապարտվեց։ Հիշում եմ, նախորդ նստաշրջանին ես այս ամբյոնից խոսում էի Ադրբեջանի կողմից 2021-ին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժման մասին, Ադրբեջանի կատարած հանցագործությունների մասին, հայ ռազմագերիների մասին, որոնք դեռ Ադրբեջանում էին, որոնք մինչ օրս պահվում են Ադրբեջանում։ Եվ հիմա մի քանի ամիս անց մենք ունենք նոր ագրեսիա, նոր օկուպացիա, նոր ռազմագերիներ, որոնցից մի քանիսը սպանվել են եւ կան ապացույցներ, տեսանյութ, թե ինչպես են ադրբեջանցիները նրանց մահապատժի ենթարկում անմիջապես գերեվարվելուց հետո։ Ադրբեջանական պատվիրակության նախագահ պարոն Սամադը պատրաստվում է ելույթ ունենալ ավանդույթի համաձայն։ Բաքվի ժխտողական քաղաքականությանը հավատարին պնդելով, թե իբր ադրբեջանական ագրեսիա ուղղակի չի եղել, հայերն արժանի էին դրա։ Կարելի է խոսել խաղաղության մասին, երբ քո գործընկերը ցանկանում է խոսել խաղաղության մասին։ Հնարավոր չէ խոսել խաղաղության մասին, եթե քո վրա կրակում են, սպանում են քեզ, ներխուժում քո տարածք։ Դա անհնար է։ Ես հասկանում եմ, որ մեր գործընկերները մի կողմ էին քաշվում, երբ խոսքը Լեռնային Ղարաբաղի մասին էր, քանի որ դա խճճված թեմա է, բայց հիմա տարբեր է։ Մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ ավտորիտար երկիրը ներխուժել է իր ժողովրդավար հարևանի տարածք։ Սա պետք է դատապարտվի։ Ադրբեջանական զինվաճուժերն անմիջապես պետք է հետ քաշվեն Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից և հայ ռազմագերիները պիտի անմիջապես ազատ արձակվեն։ Եվրամիության դեսպաններ այսօր համաձայնել են Հայաստան ուղարկել քաղաքացիական առաքելություն, որը պետք է տեղակայվի Ադրբեջանի հետ սահմանի երկայնքով։ Որոշումը կայացվել է քաղաքական և անվտանգության հանձնաժողովի փակնիստում։ Շարունակենք թեման Հարցյոմ Երկանյանի հետ։ Արդյոմ, սա արդեն վերջնական որոշում է, թե դեռ ինչ-որ հարցեր պետք է հստակեցվեն։ Որոշումը պետք է հավանության արժանանա Եվրամիության անդամ բոլոր պետությունների կողմից, և ինչպես այսօր հայտարարեց Հարավային Կովկասում Եվրամիության ներկայացուցիչ Տոյվո Կլարը, նաև անհրաժեշտություն կա, որ լիարժեք աջակցություն լինի Եվրախորհրդարանի կողմից։ Հիշեցնեմ, որոշումը քաղաքացիական առաքելություն տեղաբաշխելու վերաբերյալ կայացվել էր անցած շաբաթ Պրագայում, և որոշման այդ բանակցություններին մասնակցել էին Հայաստանն, Ադրբեջանն ու Ֆրանսիան և Եվրամիության նախագահը։ Տեղեկություն կա այն մասին, որ Եվրամիությունը ի սկզբանե առաջարկում էր տեղաբաշխել դիտորդներին, առաքելության ներկայացուցիչներին, ոչ թե Հայաստանում, այլ Հայաստանի և Ադրբեջանի հենց սահմանին, այսինքն հավանաբար դիրքերի միջև ընկած հատվածում։ Ադրբեջանը մերժել է այս առաջարկը։ Նաև տեղեկություն կա, որ Ֆրանսիան և Եվրամիությունը ի սկզբանե առաջարկում էին, որ առաքելությունը լիներ
ոչ թե քաղաքացիական, այլ զինվորական, եւ դա անուղղակիորեն հաստատել է Եվրամիության արտաքին քաղաքական գերատեսչության պատասխանատու Ժոզեփ Բորելը, ով Եվրախորհրդանում ունեցած իր ելույթում բառացիորեն հետեւյալն էր ասել. Հայաստանը համաձայնվել է, Ադրբեջանը ոչ. Ինչ է, ուզում եք, որ ես Եվրամիության զորքերը ուղարկեմ առանց երկու կողմերի համաձայնության? Այսինքն, պարզ է, որ Ադրբեջանը այստեղ նույնպես դեմ է արտահայտվել, հայտարարելով, որ եթե առաքելությունը լինի ոչ թե զինվորական, այլ քաղաքացիական, եթե այն տեղաբաշխվի ոչ թե սահմանին, այլ Հայաստանում, Ադրբեջանը դեմ չի լինի եւ պատրաստ կլինի համագործակցել առաքելության հետ, բայց միայն այն չափով, որը նպատակահարմար կհամարի։ Նշեմ, որ Եվրամիությունը նման փորձ, նման առաքելությունների փորձ ունի տասնամյակներ շարունակ Արևելյան Եվրոպայի որոշ երկրներում եւ Աֆրիկայի հյուսիսում, օրինակ մեզ ավելի հարմար հայտնի փորձը Վրաստանի եւ Աբխազիայի եւ Օսիայի միջև սահմանին այդ առաքելությունն է, որը Եվրամիության ներկայացուցիչները իրականացնում են 2008 թվականից մինչ օրս։ Արդյոք իսկ ինչ որ բան հայտնի է հենց բուն այդ առաքելության մասին։ Հավանաբար արդեն հաշված օրերից կիմանանք, թե կոնկրետ ինչ լիազորություններ եւ իրավասություններ կունենա այս առաքելությունը։ Արտգործնախարարի մամուլի խոսնակ Վահան Ունանյանը հայտարարել է, որ այս հարցի վերաբերյալ աշխատանքային քննարկումները դեռ շարունակվում են։ Առայժմ հայտնի չէ, թե անգամ որ երկրների ներկայացուցիչները ուրեմն կլինեն ներգրաված, եւ նաեւ պետք է պարզվի, թե սահմանի որ հատվածներում նրանք պետք է աշխատեն կոնկրետ լոկացիան դիրքերի, թեև պարզ է, որ նրանք տեղաշարժվելու են եւ այսինքն շաբաթվա տարբեր օրերին տարբեր հատվածներում են լինելու սահմանի, եւ նաեւ կապված կլինի նրանից, թե որտեղ է ավելի լարված իրավիճակը։ Հավանաբար այդ աշխատանքային քննարկումները այսօր անց են կացվել Երևանում նաև Ֆրանսիայից եկած բարձրաստիճան պատվիրակության անդամների հետ, նախագահի աշխատակազմի ներկայացուցիչ Իզաբել Ջումոնն էր Երևանում, եւ հայտնի չէ, թե արդյոք Տիգին Ջումոնը նաև կմեկնի Բաքու նույն հարցի վերաբերյալ բանակցություններ շարունակելու համար, բայց հավանաբար նաև հենց այդ նույն հարցն է քննարկել Ժոզեփ Բորելը Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ ունեցած իր հեռախոսազրույցի ընթացքում։ Դիվանագիտական աղբյուրներից ստացված տեղեկությունների համաձայն, այդ առաքելությունը բաղկացած է լինելու ընդամենը 40 հոգուս, այսինքն բավական համեստ կազմ է ունենալու, որը հազիվ թե բավարարի այսպես լիարժեք առաքելություն իրականացնելու, բացի այդ պետք է հիշեցնեմ, որ ընդամենը 2 ամսվա համար է նախատեսված այս առաքելությունը, եւ դա նույնպես նշանակում է, որ հետագայում պետք է ինչ-որ ավելի այսպես ծանրակշիռ գործոններ լինեն երաշխավորը անվտանգության։ Եվ չի բացառվում նաև, որ Եվրամիության այդ դիտորդները ժամանեն Հայաստան-Վրաստանից և կազմված լինեն այն ներկայացուցիչներից, որոնք այժմ Վրաստանի և Աբխազիայի փաստացի սահմանի վրա են առաքելություն իրականացնում։ Արդյոք բոլոր այս նախաձեռնություններում ակտիվ մասնակցություն ունի Ֆրանսիան։ Ֆրանսիան Մինսկի խմբի համանախագահներից մեկը կան եւս երկուս, հետաքրքիր է մյուս երկուսի դիրքորոշումը, հատկապես գուցե Ռուսաստանի, որովհետեւ Ռուսաստանը արևմտյան նախաձեռնություններին միշտ ինչ-որ տեղ դեմ է։ Հրապարակային այդպիսի գնահատականներից ձգտում են զերծ մնալ ռուս դիվանագետները, թեև պարզ է, որ հիացած չեն, բայց Հայաստանը կարծում եմ դեմ չէր լինի, եթե ՀԱՊԿ-ը նման այսպես առաքելություն ստանձներ եւ ուղարկեր պատվիրակներին նույն նպատակով, բայց քանի որ ՀԱՊԿ-ը նման ցանկություն չի արտահայտել, այդ իմաստով կարծում եմ մեր ձեռքերը արցակած են։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգներին, ապա ակնհայտ է, պարզ է, որ Միացյալ Նահանգների հետ համաձայնեցրած ամեն ինչ եղել է եւ նրանց աջակցությունը ակնհայտ է։ Ի դեպ ավելին ասեմ, կարելի է ենթադրել, որ ամերիկացիները նույնիսկ նախաձեռնողն են եղել այս ամենի, քանի որ առաջին անգամ այս գաղափարը քննարկվել է եւ հնչել է Լիտվայի արտգործնախարարի շուրթերից, երբ նա եկել էր տարածաշրջանային այցով մեր Երևան եւ Բաքու անցած տարի։ Լիտվան պատահական երկիր չէ այն իմաստով, որ սովորաբար հենց Լիտվայի պաշտոնյաններն եւ դիվանագետներն են արտասանում այն գաղափարները, որոնք բխում են Միացյալ Նահանգների շահերից։ Ընդունված է կարծել, որ հենց Լիտվան է Եվրամիությունում Միացյալ Նահանգների շահերի, այսպես
իրականացնող այդ սպիկերը, որը համենայն դեպս արտասանում է ամերիկային անդրաժեշտ գաղափարները։ Իդեպ Լիտվայի արտգործնախարարը նույնպես հայտարարությամբ է հանդես եկել եւ ողջունել է այս գաղափարը, դրան է հետևել արդեն Թոնի Բլինքենի հայտարարությունը, որը նույնպես ողջունել է եւ հույս է հայտնել, որ Եվրամիության այս առաքելությունը արդյունավետ է լինելու։ Շնորհակալություն արդյոք։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը այսօր Մոսկվայում հանդիպել է Պետական Դումայի Միացյալ Ռուսաստան Կուսակցության խմբակցության ներկայացուցիչների հետ։ Ազգային ժողովի նախագահը նշել է, որ ռուս գործընկերներից ակնկալում է արդյունավետ եւ անկեղծ համագործակցություն անվտանգային եւ տարածաշրջանում թևական խաղաղության հասնելու հարցերով։ Քննարկվել է հայ-ադրբեջանական սահմանում տիրող իրավիճակը։ Ազգային ժողովի նախագահը տեղեկացրել է, որ սահմանում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները երեք կրկին հրացկություն են իրականացրել, հայկական կողմը ռուս գործընկերներին փոխանցել է ադրբեջանական ագրեսիայի հետևանքով Ջերմուկ առողջարանային քաղաքում ստեղծված իրավիճակը, ենթակառուցվածներին հասցված վնասները։ Մենք որպես իշխող կուսակցություն պատրաստակամ ենք ձեր բարձրացրած հարցերի շուրջ տարբեր ձևաչափերի քննարկումներ և խորհրդակցություններ անցկացնել, նշել է խմբակցության ղեկավար Վլադիմիր Վասիլևը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունում հանդիպել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի մասնակից կուսակցությունների ղեկավարների հետ։ Հանդիպմանը մասնակցել են Հանրապետություն, Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական, Միասնական Հայրենիք, Հայաստանի Եվրոպական, Ինքնիշխան Հայաստան, Ուժը Հայրենյաց կուսակցությունների նախագահները եւ Սոցիալ-դեմոկրատ Հնչակյան կուսակցության Հայաստանի վարչության ատենապետը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձությունների խորհրդի համանախագահներին եւ գործադիր տնօրենին։ Նախագահը նշել է, որ Հայաստանը բաց է բոլոր գործընկերների, այդ թվում Միացյալ Նահանգների եւ Եվրամիության երկրների հետ հարաբերություններում եւ հստակ դիրքորոշում ունի տարածաշրջանում կայուն եւ հարատեւ խաղաղության հաստատման վերաբերյալ։ Մտքերն փոխանակվել է Հայաստան սփյուռք հարաբերությունների նաեւ երկրում տիրող իրավիճակի շուրջ։ Դուք միշտ եղել եք պետության կողքին, անկախ իշխանությունը ով է եղել, եւ այն ծրագրերը, նպատակները, որ դուք արել եք, աշխատի իրականացրել եք։ Սա ամենակարևորն է ես Հայաստանի անկախ պատմության մեջ, որտեղ շատ դեպքերում քաղաքական գաղափարական խնդիրները խանգարել են մեր միասնությանը։ Այսօր ավելի խիստ անհրաժեշտ է մեր միասնությունը, եւ այդ առումով հենց լավագույն օրինակն եք դուք։ Եվ ես առիթ եմ ձեզ դրա համար նաև օգտագործեցի հնարավորությունը հանդիպելու ձեր հետ։ Նաև շնորհակալություն ասելու եմ նախորդ ամբողջ ժամանակաշրջանի ձեր կատարածի համար, եւ նաև պատրաստակամություն շարունակել մեր համագործակցությունը։ Հավարտվեց հորիզոնի այս թվարկում, այժմ կլինի կարճատև դադար, որից հետո կվերադառնանք նոր տեղեկատվությամբ։ Շարունակենք լրատվությունը։ Պետդումայի պատգամավոր Միխայել Շերեմետը Ուկրաինայի զինված ուժերին կոչ է արել իշխանությունը վերցնել իր ձեռքը և տապալել Զելենսկու ռեժիմը։ Ռազմական գիտությունների դոկտոր Կոնստանտին Սիվկովն նշել է, որ Ուկրաինայի ենթակառուցվածքին ճշգրիտ զենքով հարվածը, չնայած զանգվածային բնույթին, ցուցադրական է։ Այս կերպ Մոսկվան Կիևին հասկացնում է, որ որոշումների կայացման կենտրոնների ուղղությամբ փրթիռների արձակումը կարող է լինել հաջորդ քայլը։ Ուկրաինական ռազմաճակատում վերջին զարգացումների մասին։ Ուկրաինայում ռազմական գործողությունները չեն դադարում գրեթե 8 ամիս։ Երկրի ամբողջ տարածքում միացվել են օթային տագնապիազդանշանները։ Գիշերը եւ աղարավոտյան ավելի քան 30 քաղաքներ եւ գյուղեր հրթիռակոծվել են։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը զգուշացրել է պայթյունների հավանականության մասին եւ կոչ արել քաղաքացիներին մնալ ապաստարաններում։
Նախորդ օրվա ընթացքում հակառակորդը հասցրել է 61 հրթիռային և 32 ավիացիոն հարվածներ։ Զանգվածային հրթիռային հարվածների հետևանքով տուժել են մասնավորապես Կիևը, Լվովը, Ժիտոմիրը, Ռովնոն, Տերնոպոլը, Զապորոժիան, Վինեցիան, Խարկովը, Օդեսան, Դնեպրը։ Պաշտոնական տվյալներով նախորդ օրը զոհվել է առնվազն 19 մարդ, վիրավորվել ավելի քան 100-ը։ Ռուսական կողմի հարվածներից զգալիորեն տուժել է Ուկրաինայի էներգետիկ համակարգը։ Կիևն անցնում է ժամով հոսանք ունենալու ռեժիմին և ժամանակավորապես դադարեցնում է էլեկտրաէներգիայի արտահանումը Եվրամիության երկրներ։ Ուկրաինայի էներգետիկայի նախարարությունից հայտնել են, որ այս քայլը իրականացվում է սեփական էներգահամակարգը կայունացնելու համար։ Երկրի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից էլ տեղեկացրել են, որ Ուկրաինայի ավելի քան 300 բնակավայրեր մնացել են առանց էլեկտրականության։ Ուկրաինական քաղաքներին հաստված հարվածներին անդրադարձել է Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը։ Գերատեսչությունից հայտնել են, որ երկրի զինված ուժերը բարձր ճշգրտության զենքերով զանգվածային հարվածներ են հասցրել ռազմական կառավարման համակարգերի, կապի և էներգետիկայի օբյեկտներին։ Ըստ կառույցի, բոլոր նշանակված օբյեկտները խոցվել են։ Այս ամենին զուգահեռ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան հատուկ նստաշրջանում քննարկում է ամերիկյան բանաձև, որը դատապարտում է Դոնեցկի, Լուգանսկի, Խերսոնի և Զապորոժիայի հանրաքվեները։ Նիստի ընթացքում Ռուսաստանն ու Ուկրաինան փոխանակվել են ահաբեկչության մեղադրանքներով։ Հրթիռային հարվածներ հասցնելով իրենց տներում քնած կամ աշխատանքի շտապող խաղաղ բնակիչներին դպրոց գնացող երեխաներին Ռուսաստանը եւս մեկ անգամ ապացուցեց, որ ահաբեկչական պետություն է, որը պետք է զսպվի ամենախիստ ձևերով։ Իր հերթին պաշտոնական Մոսկվան հաստատել է, որ Ուկրաինայի կարևոր ենթակառուցվածքների վրա հարձակումը պատասխան էր Ղրիմի կամրջի պայթեցմանը։ Ապացույցը, թե ինչի կարող է գնալ Կիևի ռեժիմը, Ղրիմի կամրջի վրա կատարված դիվերսիան է։ Զգուշացրել էինք, որ նման բաներն առանց հետևանքների չեն մնա։ Իրականացնելով նման դիվերսիաներ, կազմակերպելով ահաբեկչություն և սպանելով իրենց անցանկալի պաշտոնյաներին ու քաղաքական գործիչներին, Կիևի ռեժիմը իրեն դասեց միջազգային ահաբեկչական կազմակերպությունների շարքին։ Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ Դմիտրի Մեդվեդևի կարծիքով պատերազմի նպատակները պետք է ընդլայնվեն և Ռուսաստանը պետք է քայլեր ձեռնարկի Ուկրաինայի քաղաքական իշխանությունն ամբողջությամբ ապամոնտաժելու համար։ Ի պատասխան Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ նման հարձակումները միայն կմիավորեն ժողովրդին և երկիրը։ Վլադիմիր Զելենսկին խոստացել է, որքան հնարավոր է շուտ վերականգնել ռուսական հարվածներից վնասված բոլոր օբյեկտները և վերականգնել ամբողջ երկրի էլեկտրամատակարարումը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Ուկրաինայում Հայաստանի դեսպանությունը շարունակում է աշխատել միաժամանակ ձեռնարկելով անվտանգության անհրաժեշտ և հասանելի միջոցները։ Հարմեն Պրեսի հարցմանը պատասխան այս մասին ասել է արտգործնախարարության մամուլի քարտուղարը, նաև հայտնել է, որ 3 Կիևին հասցված հարվածներից Հայաստանի դեսպանության շենքը չի վնասվել։ Երևանի Երևանի հիմնադրման 2804-ամյակին և երկիչ երկհան Ֆորշի Ծննդյան 55-ամյակին նվիրված երեկոյ անցկացվել, այն կազմակերպել է Երևանի ավականին փոխքաղաքապետ Ավինյանի աջակցությամբ։ Բողոցի անվերջ աղմուկին, խառնելով սուլոցս անհոգ, աննպատական շտապ քայլում է։ Ես սիրում եմ քաղաքի իմ հիմ, ես սիրում եմ քաղաքի իմ շոգ, երբ աստղերն առաջին քայլում է։ Երևանը երգում է Ֆորշի համար, խորագրով համերգային երեկոն նվիրված էր հայ երգիչ երգահան Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ֆորշի 55-ամյակին։ Արազատ ու աննման հույսի քաղաք Երևան, քո մասին են իմ բոլոր երգերը։ Մտերմիկ ջերմ ու խոստումնալից երեկո Ֆորշի ընկերները, հայտնի երգիչներն ու արվեստագետները եկել էին իրենց սերն իրենց կատարումներով փոխանցելու սիրված արտիստին, երգի ու երաժշտության լեզվով շնորհավորելու Ֆոբելյարին։ Լավ է, երբ ունենք մի երգիր և մի ֆորշ։ Լավ է, երբ ֆորշի շուրջն ենք բոլորս և մենք կիսում ենք մեր բեմը, կիսում ենք մեր կյանքը, մեր ապագան, ինչու՞ չէ։ Ֆորշի հետ մտերիմ եմ 40 տարի, ուրախ եմ, որ մենք ունենք ֆորշ։ Ընդհանրապես երկիր մոլորակը ունի ֆորշ։ Այսօր իր երկերից մեկը ես կատարել եմ, մի 20 տարի առաջ ենք միասին երգել։ Գեորգիի Գևորքյան, նույն ինքը Ֆորշն ամեն ինչ սկսել է ջութակից գրել երգեր, եղել թատրոնի դերասան ու կոմպոզիտոր, հեղինակել մի շարք բեմադրությունների երաժշտություն, նկարահանվել է ֆիլմերում ու պարզապես իր երգերով զուրվել ու տրվել է Երևանին, ապրում է մայրաքաղաքի շնչով, ապրեցնում իր երգերով։ Ինքը հասկանում է, որ այն ինչ որ իրան տրված է, դա իրանը չի, այլևս
Դա մերն է։ Այն սերը, որ ինքը սփրել է իր երկերով այս քաղաքի վրա, հավերժական է։ Ֆորշն իրեն ոչինչ էլ չի մաղթում, շնորհավորում է մեզ բոլորիս Էրեբունի Երևանի հիմնադրման 2804-ամյակի ու իր տարեդարձի առիթներով։ Մայրաքաղաքի մասին խոսում է երկար ու սրտացավությամբ։ Երևանը վերջապես դառնա, որ ինքը բոլոր այն պարագաները ունի, որ դառնա, լավ խոսք կամ ասեմ, ասում է, քաղաքը կարող է յաթասի բայի։ Այո, ոնց որ Օդեսան, չէ՞։ Օդեսան ոչ մի երկրի մեջ չի մտնում, ինքը Օդեսա է։ Դիմել են մի շարք մարդիկ, որ Օդեսան մտնի այդ որպես արվեստի գործ, որպես քաղաք, ինքը տեղ պատկանա, ոչ թե ինչ-որ պետական ինչ-որ երկրին պատկանա, երևույթ է։ Ասում եմ, որ մի օր մեր քաղաքն է կարող դա դառնա։ Ուզում եմ շնորհավորել Ֆորշին, Հոբելյանի արթիվ, և Ֆորշը հենց այն մարդկանցից մեկն է, որը որ կարելի ասել Երևանի կոլորիտի ճարտարապետներից է, և իր հայտնի երկերում էլ հենց ասվում է, որ Երևանը տուն ու շենք չէ, Երևանը մենք ենք։ Երևան անկեղծ սիրել է, չգրված օրենք է։ Ֆորշը շատ է տվել Երևանին, այսօր մի փոքր Երևան ուզում է վերադարձնել։ Եվ Էրեբունի Երևանի տոնակատարության կապակցությամբ մի փոքր հուշամեդալ ուզում ենք հանձնել Ֆորշի 50-ամյակի կապակցությամբ։ Համերգի համար ընտրված այս ամսաթիվը համակնում է Էրեբունի Երևան տոնակատարությունների անցկացման օրերի հետ, այն պարզ պատճառով, որ Ֆորշը սերտ առնչություն ունի Երևանի հետ։ Արտիստը մայրաքաղաքի խորհրդանիշներից մեկն է։ Երեկոն կազմակերպել էին Երևանի ավականու անդամներ Արմեն Սարգսյանը և Նուարդ Վարդանյանը, փոխքաղաքապետ Տիգրան Ավինյանի աջակցությամբ։ Ֆորշի 55-րդ հոբելյանական տարին էր այս տարի, որոշեցինք կապել այս թեման Էրեբունի Երևանի հետ և կարծես թե ստացվեց։ Միայն սիրուց ծնված երգը կարող է այդքան կպնել մարդու հոգուն և սրտին, և բնականաբար Ֆորշը ինձ համար ասոցացվում է Երևանի հետ։ Երեկոյի ընթացքում ներկայացվեցին Ֆորշի 55-ամյակին նվիրված տեսաֆիլմ, ինչպես նաև բազում այլ անակնկալներ։ Ֆորշին անդադար շնորհավորում ու բարին էին մաղթում ընկերները։ Տիգրան Նովակիմյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Այսքան կհանդիպեն ժամը 22-ին։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։